Ողջույն, սիրելի պանրակերներ։ Այսօր ձեզ ուզում եմ ներկայացնել ունիկալ պանիր, որը արտադրում է Beemster ապրանքանիշը։ Այս պանիրը կոչվում է XO, Extra Old կամ Extraordinary։ Հնեցվել է 26 ամիս, պատկերացնում եք, 2 տարուց ավել։ Մարդիկ երեխա են ունենում, ուղարկում են երեխաներին դպրոց, իսկ արտադրողը այս պանիրը հնեցնում է դարակների վրա, նոր դրանից հետո ուղարկում է վաճառքի։ Այսօր այս պանիրը մեզ մոտ ներկայացված է, ունի տտիպ սուր համ և նախատեսված է հնեցված և թնդեցված խմիչքների համար։ Եկեք կտրենք, տեսնենք, ինչ տեսք ունի ներսից, շատ խիտ կառուցվածք ունի և շատ դժվար կտրատվում է։ Նախ կիսենք, դժվար է կտրվում։ Բան չասեմ, դուք ինքներդ տեսեք ինչ է կատարվում։ Ունի աղերի կուտակում, դա բարձր որակի չափանիշ է, որովհետև 24-26 ամսվա ընթացքում խոնավությունը պանրից ամբողջությամբ դուրս է գալիս, լակտոզան փշրվում է, այսինքն պանիրը չի պարունակում լակտոզա, դա կախում մարդկանց, որոնք շատ լավ գիտեն։ Էլ բան չասեմ։ Չէ, ասեմ, եկեք զեիչից այս պանրի հետևից։ Իսկ այս կտորը արդեն վաճառված է։ Всё։